այսպիսի մի խոսք է, որ մարդիկ ասում են ինձ անիծել են, ասում են դրա անեծք է, ես գիտեմ ինձ անեծք են արել, սրանով փորձում են իրանց կյանքի հետ կատարված բաները արդարացնել մարդիկ. Ես ձեզ մի բան ասեմ, եթե ինչ-որ մեկը որոշի իմ վրա առավոտից միջև իրիկուն անեծք անի, դաժե գնամ թուղթուգի անորդենի մոտ, քանի բազմիցս անեծքներ անեն, վստահացնում եմ ձեզ, ոչ մի փոփոխություն ես իմ, նույնիսկ եթե գրիպոզը լեմ, ոչ մի բան չի ազդել, տենց է գրիպոզը լեմ, ոչ մի բան իսկը չի ազդել. Բայց ինչ եմ սասում, որտև, եվ որ մարդը հոգևոր մարդը, սա նաև վերաբերում է ձեզ, ինչ ձևի ինստրումենտ, ինչ ձևի կրեատիվ անեցքներ ուզում անեն, նու կարան փորձեն, բայց եվ որ մարդը մեղք ա գործում, մեղքի հետևանք ենց անեցքնա, մեղք ենց ինք անեցքա, եվ որ մարդը մեղք ա գործում, անեցքա բերում իրա վրա. Եվ մարդը եվ որ մեղքեր ա գործում և անեցքների մեջ անգնում, իրան թվում է, թե նաև իրա, ես չեմ ասում, չկա անեցք հասկացողություն, այո, թուղթուգիր են անում, անեցքներ են անում, և դրանք բոլորը բոլորը շատ բաներ լինում է, և որ աշխարհիկ մարդիկ, աստծուն ճանաչող մարդիկ, աստծո պաշտպանությունից դուրս մարդիկ այդպես բաներ անում են, և շատ լուրջ հետևանքներ ունենում, բացասական վատ հետևանքներ ունենում, բայց կա նաև հաջորդ կողմը. Երբ որ մարդը մեղք ա գործում, մեղքը հենց ինքը իրանով անեցք ա բերում մարդու վրա. Այսինքն ոչ թե մի հատ էլի անեցք անեն օրգա, երբ որ մեղք ա գործում, հենց ինքը մեղք է հենց իրանով անեցք ունի իր մեջ, և մարդը բերում ա իր կյանքի մեջ անեցքեր։ Ցանկացած մեղք իր հետևանք ունի իր աշխարհի մարդու համար, իր ծանր հետևանք ունի և իր անեցք ունի։ Եվ այդ անեցքից մենակ ազատող այդ դառնությունից մեղքի, ես գիտեմ կա մարդիկ ստեղ նստած, որ նույնիսկ ունեն այդ մեղքի դառնություն իրանց կյանքի մեջ, որ անջում է իրանց։ Մեղքի խղճմտանքը մարդու ներսը կրծում է, ասենց ասեմ, ցավացնում է, տանջում է մարդուն։ Եվ դա շատ դառը մի բան է։ Եվ դրանից մենակ մարդուն կարա ազատի Աստված մեր Հիսուս Քրիստոս, ուրիշ ոչ մեկ այդ դառնություն, այդ լեղին ասեմ, այդ շատ վատ բան է, մենակ դրանից կար ազատի մեր Հիսուս Քրիստոսը, մենակ ինքը կար ազատի։ Գիտես, երբ որ մի հիվանդություն մարդու մոտ ուշադրություն մարդը չի դարձնում, մնում այդ հիվանդությունը, լուրջ հետևանք ա թողում, և անպայման արդեն բժշկական միջամտություն, արդեն վիրահատության առիթը պատճառելու, որ գնա վիրահատել, որ այդ տվյալ օրգանը հեռացնեն կամ բժշկեն, որովհետև այնքան ա մնացել, անուշադրության ա մատնվել և լուրջ հիվանդության հետևանքը ա եղել։ Ինչ նույնպես մեղքը, երբ որ մնում ա մարդու կյանքի մեջ, մնում ա, արդեն լուրջ ազատագրման կարիք կա, որ մարդը պետք ա լուրջ գա Աստծո առաջ, հոգու բժշկի առաջ, Աստծո առաջ, եւ ասի, Տեր, ինձ ազատագրիր, ինձ հեռացրու, այդ հիվանդությունը հեռացրու։ Ձերեր, երբ որ մարդիկ ապաշխարում են, ես անպայման սա ասեմ ձեզ, երբ որ մարդիկ ապաշխարում են, Աստված լուրջ կապանքներից ազատում է, այն գաղափարն որ վկայեց, որ Աստված ինչերից է իրան ազատ է, մեծ կապանքներից Աստված ազատում է, շատ էական և լուրջ կապանքներից Աստված ազատում է, բայց երբեմն մարդը ազատվելով այդ լուրջ կապանքներից ապաշխարության հենց առաջի օրը միգուցե կամ հաջորդ շաբաթը կամ այդ մեկ ամսվա մեջ, երբ որ ապաշխարեց իր կյանքը տվեց Աստծուն, ջեր բնական փոփոխություններ ա լինում իր մեջ, և ինքը ազատագրվում ա հենց բաներից, որ սենց ապշում ա, որի ձեռը ինքը տարիներ գերի ա եղել, բայց ինչն ա հետաքրքիր, որ երբ որ ունենում ա մեղքերից այդ լուրջ ազատվում ա, բայց ունենում ա փոքրիկ ինչ-որ խնդիրներ, չգիտեմ ինչ սովորություններ ասեմ, վատ սովորություններ, սկսում ա դրանց հետ պայքարել ու չի կարողանում բախտի, Աստված ջեր բնական բաներից ազատում ա, որտեղ ինքը Աստված ազատում, բայց երբեմն բաներ կա, որ Աստված թույլ ա տալի, որ մենք ազատվենք, այսինքն մենք պայքարենք, մեծ բան ես, ասեմ, փոսից ինքը անում ա, բայց փոսիկներ կա, որ մենք պետք ա հելնենք, լուրջ խնդիրներ կա, որ մենք ի վիճակի չենք դրանից դուրս գնալ, իրոք դերբնական զորություն ա պետք, Աստված ազատի կհանի, բայց սովորություններ կա, վատ խայսյակներ կա, բնավորություն կա, ինչ որ դրանցից Աստված թողումա, որ մենք ազատվենք, գիտեք Աստված Իսրայելի ժողովրդին ազատեց մեծ ծովից, երբ որ եկան հասան ծովի մոտ, օրինակ է բերում, Աստված Մոսեսին ասեց գավազանը մեկնի և թող ծովը բացվի, գիտեք ոչ մեկ չեր կարա ծովը բացեր, սա գերբնական էր, և եթե ծովը չբացվեր, ես մարդիկ մեռնելու էին, 100% կոտորվելու,
Եվ երբ որ գերբնական ձևոցովը բացեց, գրված էր 4 ոտքով անցա։ Եվ այս նույն ժողովուրդը, երբ որ անցավ այդ ծովով, ժամանակներ հետո հանդիպեց գետի, Հորդանանի գետին, երբ որ հանդիպեց, Աստված գիտեք ինչ ասեց։ Ասեց. Մտեք ու անցեք։ Այն նույն Աստվածը, որ մեծ ծովը բացել էր, եւ այս ժողովուրդը անցել էր, հիմա ասում էր, ոչ թե բացումը ասում անցեք, ասում է հիմա ասում է դուք անցեք։ Ասպես մի րոպե։ Ձերս այս չտեր։ Ձերս այս դու դի բացեիր։ Մենք անցնենք։ Ոնց թե դուք մտեք ու անցեք։ Հսկա ծովը բացեց Աստված գերբնական ձևով, բայց գետ ասեց ձեր ոտքերը դրեք ու անցեք։ Մի տեսակ գիտեք ինչ ասում ես, Աստված ինչ որ մտադրությունները փոխել է, Աստված ինչ որ համակարգը փոխել, ինչ որ ծրագիրը փոխել։ Այո, Աստված այն մեծ բանի մեջ հաղթեց, օգնեց, որ դու անցնես, որը դու չէիր կարա, բայց գետի հետ կապված ասեց դու ոտքը դիմ գնա։